Պաշտոնական այցով Փարիզում գտնվող Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը շրջագայության շրջանակներում հանդիպել է Իլ-դը-Ֆրանսի շրջանային խորհրդի նախագահի հետ։ Հանդիպանը ներկա է գտնվել նաև Ֆրանսիայի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Հասմիկ Տոլմաջյանը։ Ուզում եմ նշել, որ Երևանը մեծապես կարևորում է իր գործընկեր ֆրանսիական քաղաքների ունեցած փորձը եւ այն կիրառելու հնարավորությունը, որոնցից է օրինակ Երևանում փակ հանքերի տարածքները կանաչապատելու եւ համատեղ վերափոխելու մտադրությունը, որի հաջողված փորձն ունի Իլ-դը-Ֆրանսը։ Գրել է քաղաքապետը։